Հոս կյանք մգաբարդի, Հոս կաբարդի բեդությումը, ու վերջնականապես կթույլնա թաթը դղուն պատկանած ազգին։ Մեկնող երիտասարդը իր երակներու մեջ կդանի արյուն մմակուշ ու առողջ, ինչպես այն երկինքը, որուն տակ իր առաջին շրջանները սկսեր։ Դպրոցական նստարաններեն վերջ իր ընդքրկած արհեստը լուսանկարչություն եղավ, սորված ու հետո գիրարգված նույն խանութին մեջ, փերա ձանոթ հայումքով։ Ահա այդ լուսանկարչադան մեջ է, որը ստացավ թուրքին հաղթական մոյգի հարվածը, որ զինքը նետեց Փարիզ։ Վարժվեցա դեղին միջավայրին, գրծա պապակածը ստանա։ Գրան բուլվար մեզ լուսանգարիչի մկով մտա ու մնացի ավելի կան երկու տարի։ Հոն է, որ գադարելակործեցի արհեստը, սորվելով նրպություններ, պստիկ խավեր, որոնց շնոհիվ լուսանգարիչ մկը հարագնի արվեստակետ եղացնլա։ Ույ, թեմ եմ ադամ, ուժեպա, գան իսի, թեմ եմ, Հոզանոցի մնմանցուցած է մեր խանութը, կայթակղաց ու զարհուրած գիներու արդասովոր համարցակութեն են, լբրջութեն են, ներկեն, հակուստեր են, ինձի խորդ թվեցավ Փարիզ ու հիներու մոտ ավութխածույթյանակ բգասը։ Եվ առաջին օրերու այն հետաքրքությունը, Քանի որ բոլոր գիները յարուկը նմանի, առանց խորունգը փնտրելու մեր լուսանկարչատունը նմանցուցի պահնիքին։ Ամեն օր և գրեթե ամբողջ օրը ներգություններու հետ էր գործս։ Առաջկերս չփացի, ցերկերս չթողացի, ենթակային գրծա պետք եղած ինպես մոտենալ, ապերով բռնել զայն, անհրաժեշտ թիր կդանու համար։ Օղմա մադամ, եվ այդպես տարիներ անցան այդ գիներում պես մենք անսեր։ Եվ հանդիպեցա նենետին, իմ նենետիսը։ Չգա պանմը, որ գինմը ավելի շուտ հասկնա, ավելի շուտ զգա, կամ իր սիրվիլը, եվ որ զայն ձացկելու հոգը չենք ներ մտեք։ Բնավ չգարձես թե կեզ կու կեղեցկության համար սիրեցի։ Կեղեցկություն ինձ համար արժեք չունի բնավ, բնավ, եվ հետո այնքան ալ ասվածային կեղեցկություն մնչուն ես։ Այո, ձոզրագիտ կիզը պավագարին ներտաշտակ ես այն պետք է կովնդին այն։ Ժպիտըտ կեզ չէ պայմանա, որ ժպտիս, եվ թունչի տագը, ագնարգըտ, մազերուտ պայլը, որոնց այնքան հարկնձա ես տում, թիմացի դուն է նայովմա, բնավ պիտի չի կարենա կնհատել։ Այո, ինչ ասկծան։ Եգերկնեմ, ես կեզի սիրեցի ոչ թե կու կեղեցկությանը, այլ կու կեշ պնավորությանը թամար, սարսապելի, զզվելի ավտոտ պնավորություն ունիս, համար ես, ինքնահավան ես, կմայասեր ու պոպոխամիդ ես, այ, բայց տուն,
իմ նենետս ես։ Ահա այսպես կխաբամը, երբ ալգուզեն գսել այն, ինչ որ մեր արյունին ու ոսկորի մեջն է։ Եվ որ չի թարգմանվիր, որովհետև միայն մայրենի լեզուն է, որ գրնապարերում դալ այդ անկեղծ ու բարձ շեշտը, որ փնավ մտածում չի պահանջել։ Եվ սիրտը, երբ որ գխոսի, պետք չէ մտածի։ Ահա թե ինչու է մարսի մեղմացային, կարծես միայն ինձիկիս համար։ Ուտեմ ես քեզ իմի նենետս, բրձեմ ես քեզի։ Նենետ մտի գրալ շպիտով, գրկնել տվավ, թերևս սասկծա, բայց ինչ որ ալ ավելին է գարձես սկաց։ Անմիջապես տետվեցա մահճակալին ու գեցա սենյակին ճիշտ մեջտեղը, թողելով որ արևի լեզումը ոտկերուս վրա խաղա, ու այդպես ապոչությամբ մերկ սրումներս ու թևերս բացած ես կսարդասանել։ Ով ասված իմ հայրենուս, գմոդենամը հապակնիտ, և խանութեն քաշելով կբերեն էկ մաշխարներ են դրպանքի։ Դես բարարդ է զոհոսինին, մի սերուն մեջ կատտաթույր, ցեղին ամպոչ գյանք կգա։ Վարվրում զված նենետս ես, հիմին տաքու կոգիս ես, շիրին ես թում, մի սիր բույդա ես, մի սիր բույդա, չեմ թարգմանել, չեմ գրնար թարգմանել, ինչպես ուզես որ քեզի մապացանրեմ, մի սիր բույդա կգոչվի այն, գարելի փանչեմ, որ մեջ են ելնա, այսպես ուրեմ, լսեն, մեր դեղը, այսիքն մեր ենգիրը, այսիքն բոլիս, ծմերը երկար կիշերները եմ որ հավակվին գրագարանին վրա գեպեն եկիմ դասորենը, մանավանդ բստիկներուն հաջույք պատճարելու համար և սայն տակ-տակ կուտեմ, ոչ կուկի ծացը ոչ չէ, այլ գարնենը բոլորացև ամամը, որ ճիշտ թմպուգիմը ձև ունի, որուն երկու երեստերը փոխանակ կաշի թել է կաշված, մեջը կտնենք եգիպտացուրենի և սայն կպրենք դրակին վրա, բայց ոչ, ապոչության չեն տրեն, հատիկներու կբերած են, կպրենք դրակին վրա և կսկսին երեսնեն, բայց ոչ, թելի ծակերը բզդիկ են, հատիկները վարչեն ինան, պայդե ազուխ է, այ, գոտ ունի, գոտ են կպրնեն, նայր, նայր որ սորվիս, լսե, լսե, լսե որ կիտնաս, լսե, լսե, առաջին ամիսները անսահման սիրով ու կորովով իրավու սեղմված իրանու գարչած էին, Փարիզի մայթերը նետված երիտասարդները, մեծ մասամբ տակավին մանուկ, ծննդավայրե ընտանիքե ու աբակայե խլված հայ երիտասարդները, այդ օրերում մեկս մեկու գարչեցան ուղեգորույս, մինչև որ ադեն անցավ, գրցին քայլ նետել, մինչև որ բեխեր փուսան, թավալող տարիները սակայն պաշտեցին հետս է դեզ անունք իրարնեն։
Գազբոբող նեգարակիները հերացան զատբող ճամպաներու հոբահարով։ Եվ թժվարին գեսաշահությունը, գյանքի բահանչները և մանամանցա երուզեր գյանք պջեցին այդ խումպերում վրա ու ծրվեցին։ Պետուրներ, դրան։ Ոման կարուստացան, շատեր ապրեցան պարեկամուհիներով, բարբվեցան հայոց եկեղեցին։ Մեկնող նամակներուն թիվը նվազեցան։ Եվ այն շուշտ հերում մայր լացի։ Հիմա կմնան միայն բզդիկ խումպեր, գազբված ճշմարիտ ու անգեղծ բարեկամները, որոնց հոգիներում միացումի մեջ տաղավին կբլբլա հայությունը։ Համ կբլբլա մինչև որ մարի։ Ահա այսպիսի խումպ ունեին գազբացին երես, որոնց ապահով ապար վերջին հավակույքն այսօրվան։ Վերջինը որովհետև միսակ պիտի մեկներ, որապահի կշահելով հանդերձան մեծ զոհողություններով հետևեցավ ադամնախուժական վարժանի 10-10-ներուն և գծավ վկայական նշանը։ Իսկ հիմա գերտա Մարսեի, Բուրբիդ աշխատի հորեղբորո հետ, որ հոն գոշկագար է։ Ամեն անգամ, որ այսպես ավակվին կրաչին սենյակը, նախ կխոսի դուրեն եկած նամակներու և կործի վրա։ Իրավուկը կպատմենք աղջիկան դեպքեր, սիրարգածներ, հետո երկար օրեն գվիճինք Փարիզյան վերջին դատավարություններու և ոճիրներու վրա։ Զանոն կավարդելու համար երկով։ Քինիի կավատներուն հաջորդող առաջին երկը գլար։ Լուսնյա քիշեր, զովը քիշեր, ցերթերնով եմ անցնում ես, այս իմբան թուղ դաչերով բադուհանի եմ։ Սուրենն է, որ պիտի խոսի։ Հինգից մեջ են ամենաբարձր իմացականության դեր երիտասարդներ, խիստ հազվադեպ օրենք արտահայտվի, գադարյալ կրակետ մլալու սահմանված մեկը։ Սակայն քինին գարձես դկարացուց ինքը և զարմանալի անգերձությունը տվավ իր խոսքին։ Սուրեն շեղակի նայեցավ ինձի ուրսավ։ Ունալ մարդ չեղար, լուսանեգարիչ, պը, լուսանեգարիչ, դասնոս շարժեր։